Մայրաթոր Սուրբ Էջմիածին այցելելուց հետո UEFA-ի նախագահի հաջորդ կանգառը Ավանի ֆուտբոլի ակադեմիայում էր։ Միշել Պլատինին Հայաստանում իր գործընկերոջ հետ ֆուտբոլի ակադեմիայում դիտեց երեխաների մարզումները։ Կատարելով ապագա ֆուտբոլիստի խնդրանքն ընդառաջեց նաև մյուսներին, խմբով լուսանկարվելը տասնյակ երեխաների ցանկություններ։ Լավ ծանոթանալով Հայաստանի ֆուտբոլային պայմաններին UEFA-ի նախագահը պատասխանեց բոլոր լրագրողների հարցերին, որոնց թիվը հասնում էր 4 տասնյակի։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, այսօր ոչ մի հատուկ ծրագիր չունեմ, եկել եմ իմ գործընկերներին տեսնելու։ Պլատինին վերջին անգամ Հայաստանում եղել էր 5 տարի առաջ և կարծիքը Հայաստանում ֆուտբոլի զարգացման աստիճանի մասին չի փոխվել։ UEFA-ն հատուկ աշխատակից ունի, որը պարբերաբար գալիս է Հայաստան ֆուտբոլը զարգացնելու համար։ Շատ ուրախ կլինեմ, որ այստեղի ֆուտբոլային դաշտերում լավ ֆուտբոլիստներ աճեն։ Շատ է պատահում, որ քաղաքական դաշտում հակամարտող երկրներն իրենց հակասությունները տեղափոխում են ֆուտբոլային դաշտ։ Խնդիրներ կան ամբողջ աշխարհում, մենք փորձում ենք լուծել այդ խնդիրները։ Մենք պայքարում ենք ռասիզմի դեմ, բայց Հայաստանի և Ադրբեջանի միջև խնդիրները կապված չեն ռասիզմի հետ, դրանք քաղաքական բնույթ ունեն։ Պլատինիի թեկուզև ոչ պաշտոնական այցը ավելի կամրապնդի Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի և UEFA-ի հարաբերությունները։ Չի բացառվում, որ դրանց շնորհիվ առաջիկա տարիներին Հայաստանը ընդունի որևէ խոշոր մրցաշար կամ եզրափակիչ հանդիպում։ Գրիգոր Ավետիսյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։